Ժողովուրդը դրաթերթը գրում է Նիկոլ Փաշինյանի Տավուշ վերջին այս իրականում մեկ նպատակ է հետապնդել՝ վախեցնել մարզի բնակիչներին ու պատերազմի սպառնալիքի ներքո նոր զիջումների պատրաստել քաղաքացիներին։ Փաշինյանը ծրագրված գնացել է Տավուշ, որպեսզի կոտրի ու թևաթափանի քաղաքացիներին ու այնպիսի հայտարարություն է արել, որ նրանք նոր պատերազմի սպառնալիքի ներքո համաձայնեն նոր զիջումներին ու բողոքի ալիք չբարձրանա։ Ողջ նպատակն այն է, որ մարդիկ չբողոքեն, հանրահավաքներ չանեն եւ իր իշխանությունը չերերա։ Գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է ՀՊԱ-ական պատգամավորներից շատերի կարծիքով Տավուշից Ադրբեջանին տարածքներ հանձնելու գործընթացը Նիկոլ Փաշինյանը ամենայն հավանականությամբ իրականացնի հնարավորինս սեղմ ժամկետում արագությամբ։ Երեք վաղ առավոտյան Թերթի տեղեկություններով երկու ավտոբուս ոստիկանական զորք է ուղարկվել Տավուշ, որտեղ նախորդին հայտարարել էին, թե բողոքի ակցիա են անելու, ճանապարհ են փակելու։ Ոստիկանները ոսկեպարում եղել են շատ կարճ ժամանակով, գյուղացիները նկատել և աղմուկ են բարձրացրել, նրանք նստել են ավտոբուսն ու հեռացել, իսկ բողոքի ակցիան հետաձգվել է ոսկեպարում բնակիչներից մեկի թաղման պատճառով։ Գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է դեռևս տարեվերջին Արցախի ազգային ժողովի փոխնախագահ, ազգային ժողովի նախագահի պարտականություններն իրականացնող Գագիկ Բաղունցը գրավոր դիմել է Ալեն Սիմոնյանին ընդունելություն խնդրելով, որ քննարկեն Արցախի եւ Հայաստանի միջև միջխորհրդարանական նիստեր անցկացնելու հարցեր։ Սակայն Ալեն Սիմոնյանը մերժել է, պատասխանելով, որ եթե որպես քաղաքացի է ուզում հանդիպել, կընդունի, որպես Արցախի ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար՝ ոչ։ Թերթի տեղեկությունները Բաղունցը որպես քաղաքացի հանդիպել է ազգային ժողովի նախագահի հետ։ Բաղունցը փորձել է պայմանավորվել, որ Արցախ Հայաստան միջխորհրդարանական քննարկում հանդիպում կազմակերպվի, սակայն Հայաստանի ազգային ժողովի նախագահը չի ցանկացել անգամ լսել այդ մասին։ Գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների Բաքվի ԶԼՄ-ներին տված եւ դեռ չհեռարձակված հարցազրույցը մտահոգություն է առաջացրել արցախյան շրջանակներում։ Խոսքը պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանի եւ Արայի Քարությունյանի մասին է, որոնց հարցազրույցները ըստ անոնսի կհրապարակվեն մարտի 28-ին։ Արցախցի մի պաշտոնյա Թերթին պատմել է, որ որոշ խողովակներով իմացել են, որ Ադրբեջանը ճշմարտ ներքո նրանց պարտադրել է անել հայտարարություններ, որ իրենք առաջնային պատասխանատվություն չեն ունեցել Ադրբեջանի դեմ ռազմական գործողությունների ժամանակ, որ պաշտպանության բանակի կառուցակարգերն այնպիսին են եղել, որ ենթարկվել են Հայաստանի զինված ուժերին, ինչով Ադրբեջանը փորձելու է լեգիտիմ հիմք ստանալ Հայաստանի դեմ հարձակումների համար։ Արցախյան շրջանակներում կասկած չունեմ, որ իրավիճակից օգտվելու է նաև Նիկոլ Փաշինյանի ռեժիմը։ Այդ հարցազրույցներից հետո Հակարցախյան նոր արշավ է սկսելու եւ առաջիկա հնարավոր զարգացումների մեղքը դնելու է նրանց վրա, խորացնելով հայաստանցի արցախցի պարակտումը։ Գրում է Թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնության այսօրվա հանրահավաքը Հայաստանի իշխանություններին որոշակիորեն անհանգստացրել է։ Տարբեր ձևերով փորձում են կանխել արցախցիների համախմբումը։ Ըստ որոշ տեղեկությունների իշխանությունները սպասում են հանրահավաքին, որ ըստ մարդկանց քանակի ու ստացած ազդակների հստակեցնեն իրենց մոտեցումները ոչ միայն բնակարանային, այլև արցախցիներին առնչվող այլ ծրագրերի մասով։ Ուստի վճռորոշ միջոցառում է այսօր արցախցիների համար, որից էլ կախված կլինեն հաջորդ զարգացումները։ Գրում է Թերթը։